Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, երկար ժամանակ այդ երկու դրույթների շուրջ բանակցություններ կային եւ Հայաստանն ըստ էության չէր համաձայնում։ Քիչ առաջ հնչեց փոխզիջում բառը, ուզում եի հարցնել, ո՞րն էր այդ փոխզիջումը, ինչ է ստացել Հայաստանը համաձայնելով այդ երկու կետերին։ Եւ օրինակ ասում եք, չկա մի դրույթ, որտեղ որը միակողմանի է, բայց օրինակ եվրոդիտորդների հետ քաշումը կարծես թե միակողմանի է։ Գիտեք, խաղաղության համաձայնագրի նախագծում եվրադիտորդների մասին ոչ մի բառ, ոչ մի նախադասություն չկա։ Ներողություն եմ խնդրում, խաղաղության համաձայնագրում կա երրորդ ուժերի երկրների, երրորդ երկրների ուժերի տեղակայման մասին։ Սա նշանակում է, որ խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց, ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը երրորդ երկրների ուժեր չպետք է տեղակայեն սրանից բխող բոլոր հետևանքներով։ Ես չեմ կարծում, որ ձեր տեղեկատվությունը այդ առումով ամբողջական։